Համակարգային ծառատունքին եւ բարի ավանդույթ դարձած Չաբաթորիակին այսօր կծված էին փոքրից մեծը, բանվորը մտավորական, մաքուր բարեկարգ ու կանաչ քաղաք ունենալը բոլորիս ցանկությունն է եւ միաժամանակ պարտականությունը։ Միասին գործով կարող ենք ցույց տալ մեր սերն ու հարգանքը քաղաքի հանդեպ։ Սա թերևս լավ են գիտակցում 7-րդ դպրոցի այս փոքրիկները, իրենց կրթօջախում իրականացրած Չաբաթորիակով չեն բավարարվել, հիմա էլ անցել են Մայթերի ու Սիզամարգերի մաքրմանը։ Մաքրում եք մեր քաղաքը, որպեսզի գեղեցկանան։ Պետք է պահպանել քաղաքի մաքրությունը, որովհետև այն շատ կարևոր է բնակչության համար։ Բնակչությունը շնչում է այն ամենը, ինչ մեքենաներն են կեղտանում։ Այդ ամենի համար մաքրությունը ամենալավ կարևոր միջոցն է։ Յուրահատուկ աշխուժություն էր տիրում նաև մայրաքաղաքի ծայրամասային տարածքներից մեկում։ Մաշտոցի փողոցին հարողած հատվածի կանաչապատումը ստանձնել են կառավարության աշխատակազմի ներկայացուցիչները վարչապետ Արա Հարությունյանի գլխավորությամբ։ Ծարտանկելու և խնամելու վրա ծախսված ցանկացած գումար ամբողջ ճովին վերականգնում է մի քանի տարվա ընթացքում։ Նման եզրակացության են եկել ամերիկյան անտառային ծառայության հետազոտողները։ Օգուտը, որ ծառերը տալիս են քաղաքին, պակասեցնում են օթորակիչների ծախսած էներգիայի քանակը, պաշտպանում քամուց, նվազեցնում անձրևային ջրերի չփականակը, բնակիչները ստանում են մաքուր օդ և պաշտպանված են եղանակային ընկճախտից։ Վարչապետի խորհրդական Արամ Մխոյանի համար այս գործընթացը որքան հաճելի, այնքան էլ պարտավորեցնող է, որպեսզի կատարած աշխատանքն ու ակնկալիքները արդարանան, ուշադրության կենտրոնում է պահում հողին պահտված ամեն մի ծառի։ Միջև տնկելը պետք է մշակվի, ինչ պետք դրա համար։ Արմատները, որոնք որ վաղուց արդեն հողից անվել են, պետք է թարմացնել, ծայրերը թարմացնել։ Այս ծայրերի մասում արդեն չորացած են, նա չի կարաս ընդանիքել և ջուր վերցնել։ Դրա համար կարելի այստեղից կտրել, այս մասերի ծայրերը թարմացնել, նոր սկսել ծառատունքը։ Յուրաքանչյուր ծառը տնկելուց լավ կլինի 1-2 դույլ ջուր լցնել։ Կառավարության աշխատակազմի քարտուղարության պետ Լուսինե Գաբրելյանին հաջողվել է նախատեսված 50 լորենուց 3-ը անձամբ տնկել։ Խոստովանում է, գործընթացը հպարտացնում ու ոգեշնչում է։ Առաջնորդվում ենք այն թեզով, որ մեր քաղաքը մեր տունն է ու յուրաքանչյուրս պետք է մեր ներդրում ունենանք։ Այսօրվա ծառատունքը սամակրում այս աշխատանքները, ինձ թվում է ավելի լավ, ավելի բարեկեցիկ տես կտա մեր քաղաքին, որը բոլորիս հպարտությունն է։ Շատ կարևոր քայլ է։ Եվ այս թող լինի կոչ բոլորին, ունեն գեղեցիկ երկիր, բայց ավելի գեղեցկ, թող ավելի գեղեցկանա մեր երկիրը։ Մենք որոշել ենք պարբերաբար յուրաքանչյուր շաբաթ շարունակական, որպես հետևողական գործներություն շարունակել և իրականացնել ոչ միայն Ստեփանակերտ քաղաքի շրջակայքում, այլև տարբեր շրջաններում, գյուղերում, համայնքներում, որ աչք շոյող ու կախարդիչ բնություն կունենանք մոտ ապագայում, դրանում վստահ են ծառատունքի բոլոր մասնակիցները, նաև հետամուտ են լինելու տնկիների պարբերաբար խնամքին։ Մայիսի 9-ին մենք ունենալու ենք այստեղ բազմաթիվ հյուրեր, թող որ նրանք հրճվեն, հիանան մեր երկրով։ Գենադի Երեմյան, Մերուժան Հայրապետյան, օր